Ողջույն եթերում կյանքի համն է, հաղորդում, որ վերաբերում է առողջ ապրելակերպին։ Մեր եթերում քիչ անց խոսելու են բժիշկները, պատասխանելու են ձեր հարցերին, անդրադառնալու ենք օգտակար եւ առողջարար մթերքներին, բացահայտելու ենք այն ամենը, ինչը օգնում է մեզ առողջ ապրել։ Պարունամարծություն, որ պետք է կատարել ամեն օր ու հասնել դրական արդյունքի, հարցերի պատասխաններ ու բուժիչ միջոցներ լավագույն մասնագետների կողմից, արքայական խնձոր, արքայական միրգ, որ տոներին անպակաս է մեր սեղաններից, դիետա, որը բացառում է որոշ մթերքներ, բայց տալիս գերազանց արդյունք։ Ծանոթանում ենք կոկորտի ցավի վերացման ժողովրդական տարբերակներին, այս եւ այլ մանրամասների տեղեկացեք մեր եթերում։ Եկավ ձեր հարցերին ծանոթանալու եւ խորհուրդներ լսելու ժամանակը։ Տարբերակներ, բուժիչ միջոցներ, որոնք հասու են ամենքին։ Եթերում բժշկական խորհուրդներ ամենօրյա էջն է։ Դիտում ենք։ Ինչ հիվանդություն է լեղուղիների դիսկինեզիան եւ ինչ է պետք անել, եթե այն հայտնաբերվել է։ Լիլիթ Մակարյան։ Լեղուղների դիսկինեզիան, լեղապարկի, լեղածորանների եւ նրանց սեղմակների շարժողական գործունեության խանգարումն է։ Տարբերում ենք առաջնային եւ երկրորդային լեղուղների դիսկինեզիա։ Առաջնային դիսկինեզիան առաջանում է նյարդահումորալ խանգարումների հետևանքով, դրանց մեջ մտնում են նևրոզները, ալերգոզները, այսինքն նյարդային համակարգի խանգարումները կարող են բերել առաջնային դիսկինեզիայի առաջացմանը։ Իսկ երկրորդային դիսկինեզիաները առաջանում են աղեստամոքսային տրակտի այլ հիվանդությունների արդյունքում, այսինքն նրանք կարող են լինել ուղեկցող հիվանդություն գաստրիտների ժամանակ, սալմոնելոզների ժամանակ, շիգելյոզը, այս դեպքում նույնպես կարող են առաջանալ դիսկինեզիաներ։ Եվ շատ հաճախ, երբ բուժվում է հիմնական հիվանդությունը, դիսկինեզիան նույնպես անհետանում է։ Լեղուղների դիսկինեզիան որպես առաջնային հիվանդություն կարելի է դիտել միայն այն դեպքում, երբ լեղապարկում եւ լեղուղիներում օրգանական փոփոխություններ չկան։ Դիսկինեզիաների ընթացքը երկարատև է եւ կապված լեղու կանգի հետ, լեղապարկում եւ լեղածորաներում կարող են առաջանալ բորբոքային երևույթներ։ Ինչպես է բուժվում լեղուղների դիսկինեզիան, նախ առաջինը պետք է կանոնավորել կապված դիսկինեզիայի տեսակից կատարվում է համապատասխան բուժում։ Պետք է կանոնավորել սննդակարգը, նյարդային համակարգը, դա նյարդային համակարգը հանգստացնող միջոցներ։ Դիսկինեզիաների դեպքում նշանակվում են նաև կատարվում են նաև ֆիզիոթերապևտիկ միջոցառումներ։ Այսինքն դիսկինեզիան բուժվում է կապված նրա տեսակից։ Բացի բուժումից եւ սննդակարգի կանոնավորումից, ժողովրդական բժշկությունը նույնպես առաջարկում է բաղադրատոմսեր, որոնց միջոցով կարելի է կատարել եւ պրոֆիլակտիկա եւ օգնել դիսկինեզիայի բուժմանը։ Առաջին դեղաբույսը, որ ես կներկասնեմ, դա անթարամն է։ 1 ճաշիկը տալ անթարամը թրմում են 300 մլ ջրի մեջ եւ օգտագործում են 100 մլ-ից օրի 3 անգամ ուտելուց առաջ։ Բուժման տևողությունը 1 ամիս է։ Շատ օգտակար է դիսկինեզիաների բուժման ժամանակ օգտագործել հետևյալ բաղադրատոմսը։ Բույսը կոչվում է ծխաբույս հասարակ կամ դիմյանկա աբկնավենն է։ Վերցնում ենք 2 ճաշի գտալ բույսից, թրմում ենք 1 բաժակ եռացրած ջրի մեջ, թողնում ենք ամբողջ գիշեր եւ օգտագործում ենք 1/3 բաժակից 3 անգամ ուտելուց առաջ։ Այս բույսը ունի հակաբորբոքային, հակափսխումային ազդեցություն, լավացնում է նյութափոխանակությունը, մարսողությունը, այս բույսը ունի նաև թույլ լուծողական հատկություն։ Այս բույսի հիմքի վրա կա նաև պատրաստի դեղահապ, որը կոչվում է օդիբին, որը օգտագործվում է կոնկրետ լեղուղների դիսկինեզիաների ժամանակ։ Առիթից ելնելով կուզենայի հիշեցնել, որ իմ բժշկական կենտրոնում գործում են բազմաթիվ ակցիաներ, հետազոտություններ։ Հետազոտությունները կատարում են շատ մաչելի տարբերակով։ Բոլոր մասնագետների առաջնակի խորհրդատվությունը կատարվում է անվճար։ Կենտրոնում գործում են բազմաթիվ ակցիաներ, կատարվում է լյարդի, վահանաձև կեղծի անվճար հետազոտություն, բացի այդ երեխաների ճիճվակության ստուգում 4-ից 14 տարեկան երեխաների մոտ։ Գործում է համակարգչային հետազոտություն, որը հաշված րոպեների ընթացքում ցույց է տալիս օրգանիզմում առկա բոլոր լարվածության կետերը։ Հետազոտվեք եւ եղեք առողջ։ Այսօր մենք անդրադառնանք արքայական համեղ եւ օգտակար արքայախնձորին։ Տեսնենք, թե ինչ կտա մեզ այս մրգի հաճախակի օգտագործումը եւ որ դեպքերում է այն առավել օգտակար։
Արքայախնձորի հայրենիքը Բրազիլիան է համարվում, որտեղից էլ այս միրգը հասու դարձավ հասարակությանը և մեծ պահանջարկ գտավ ողջ աշխարհում։ Դեռ 1493 թվականին Կոլումբոսը փորձելով այս միրգն ուղղակի հիացավ համային հատկանիշներով, որի համը խնձորի նմանեցրեց, իսկ անվանումը այդպես էլ կնքվեց՝ Արքայախնձոր։ Էկզոտիկ մրգերի թագավորն այսօր հասու է գրեթե բոլոր երկրների բնակիչներին, որի տեսակները տարբեր են, սկսած չափսից մինչև համային հատկանիշներ։ Մեր օրերում այս մրգից պատրաստվում են ոչ միայն աղանդերային համեղ ուտեստներ, այլև տարբեր աղցաններ, սոուսներ, մսային ուտեստներ, որոնց յուրահատուկ համ է հաղորդում Արքայախնձորը։ Արքայախնձորը հայտնի է ողջ աշխարհին որպես դիետիկ միրգ, որը օգտագործում են թարմ, պահածոյացված և չորացված վիճակում։ Պտուղը կշռում է 1-2 կիլոգրամ, բայց լինում է ավելի մանր և խոշոր պտուղներ, կախված տեսակից։ Այս միրգը պարունակում է 12-13% ածխաջրեր, օրգանական թթուներ, վիտամին C-ի մեծ չափաբաժին, A, B1, B2, B12, PP խմբի վիտամիններ, կալցիում, ցինկ, մանգան, յոդ։ Այնուամենայնիվ, եկեք հասկանանք, թե որ դեպքերում է օգտակար արքայախնձորը և որ դեպքերում է այն հակացուցված։ Արքայախնձորը և արքայախնձորի հյութը խորհուրդ է տրվում մարսողական համակարգի խանգարման, սիրտանոթային, երիկամների, աթերոսկլերոզի, հիպերտոնիկ հիվանդությունների դեպքում, բայց ոչ բոլորին է խորհուրդ տրվում չարաշահել այն, քանի որ այս միրգը մեր օրգանիզմում բարձրացնում է թթվայնությունը, ուստի հակացուցված է շատ օգտագործել ստամոքսի և 12 մատնյա աղու հիվանդությունների, գաստրիտի դեպքում։ Տրոմբների դեպքում խորհուրդ է տրվում օրական 1 բաժակ արքայախնձորի հյութ ըմպել։ Արքայախնձորն օգտակար է մրսածության, սկսվող հարբուխի և անգինայի ժամանակ։ Այս դեպքում կարող եք օրական 2-3 բաժակ հյութ ըմպել, իսկ վիտամին C-ի քանակը կրկնապատկելու համար նաև կիտրոնի հյութ ավելացնել։ Արքայախնձորն օգտագործում են նաև նիհարելու համար, քանի որ այն հարուստ չէ կալորիականությամբ և դիետիկ է համարվում։ Նույնիսկ գոյություն ունեն բազում դիետաների տեսակներ, հիմնված հենց արքայախնձորի կիրառման վրա։ Իսկ ինչպես ընտրել որակյալ արքայախնձոր, չէ՞ որ օգտակար է այն միրգը, որը քիմիական նյութեր չի պարունակում։ Թարմ արքայախնձորը պետք է խիստ կանաչ ցողուն ունենա, կեղևը պետք է ձիգ և պին լինի։ Իդեպ մրգի կանաչ լինելն ամենևինել չի նշանակում, որ այն խակ է, իսկ եթե կեղևի վրա արքայան սև բծեր, ապա միշտ ապեք գնել այն, քանի որ դա նշանակում է, որ միրգը չափից ավելի հասած և նույնիսկ փչացած է։ Իդեպ արքայախնձորը հալեսնում է ճարպերը և օգնում է կարգավորել խոլեստերինի քանակությունը, ուստի օգտվեք այս մրգից։ Իսկ այժմ կառաջարկենք ձեզ առողջարար դիետա, որը բացառում է որոշ մթերքներ, բայց տալիս գերազանց արդյունք։ Սա ոչ միայն դիետա է, այլև առողջ ապրելակերպի բանաձև, այն կրում է նաև բացառելու դիետա անվանումը։ Իրականացնելիս մի մոռացեք մի քանի կանոնների մասին, պետք է հետևել մարմնի կազմվածքին, ցանկություն ունենալ ազատվել ավելորդ քաշից, հասկանալ, թե որն է ձեզ համար ցանկալի քաշը, պետք է կարգավորել սննդակարգն ու այն սովորություն դարձնել։ Այս սննդակարգին կարելի է հետևել 1 ամիս, այնուհետև ընդմիջել ու կրկին իրականացնել։ Ճիշտ իրականացնելիս կկորցնեք 7 կիլոգրամ, խորհուրդ է տրվում բոլոր ապուրները պատրաստել թեթև ու ոչ յուղալի, պետք է բացառել նաև խավարտի օգտագործումը, իսկ ահա քաղցրը ևս պետք է հնարավորինս քիչ օգտագործել։ Բացառել է պետք թխվասկաբլիտները, մակարոնեղենը, շաքարավազը, ձկան պահածոները, սերուցքը, թթվասերը, պաղպաղակը, կարտոֆիլը, կանաչ ոլորը։ Նախաճաշին օգտվեք ոչ յուղալի պանրից, եփած մսից կամ փոխարենը 2 հատ հավքիթից։ Ճաշին սնվեք թեթև օրգանիկից, 100 գրամ տավարի կամ ձկան մսից ու բանջարեղենային արցանից։ Եզրափակեք օրը ձկան մսով ու 1 բաժակ մածունով։ Սա բացառման դիետա է, եթե դուր եկավ այս տարբերակը, ապա օգտվեք այս դիետայից, հետագայում մենք առաջարկենք ձեզ նաև այլ տարբերակներ։ Իսկ այժմ եկեք հասկանանք, թե ինչպես է պետք տնային պայմաններում պայքարել կոկորդի ցավի դեմ։ Կոկորդի ցավերը հաճախ են մեզ անհանգստացնում։ Իհարկե, դեղատներում կան տարբեր միջոցներ, բայց այսօր մենք կառաջարկենք ձեզ ժողովրդական տարբերակներ, որոնք պատրաստվում են բնական միջոցներով ու տալիս դրական արդյունքներ։ Այս միջոցները կան գրեթե բոլորի տանը ու կարող են միջև դեղատուն հասնելը օգնել մեզ։ Բացենք ցուցակը մեղրով, այն ունի հակաբացիլային հատկություն։ Բավական է միայն 2-3 ճաշի գդալ մեղր բացել 1 բաժակ տաք ջրում ու բերանի խորոչի ողողումներ կատարել օրական 3 անգամ։ Սա շատ արդյունավետ միջոց է,
ու արագ է օգնում։ Հաջորդ տարբերակը աղաջրով ողողումն է, որը հայտնի է մարդկության դեռ հին ժամանակներից։ Աղն օգնում է վերացնել լորձերը, այն մաքրում է կոկորդն ու վերացնում հազը։ Պետք է միայն կես թեյի գդալ աղը բացել մեկ բաժակ տաք ջրում ու ողողումներ կատարել։ Շատ օգտակար է նաև անանուխը, որը լավ է ազդում մրսածության ժամանակ։ Պետք է մեկ ճաշի գդալ անանուխը 4-ից 5 րոպե թրմել տաք ջրում ու կրկին ողողել բերանի խորոճը։ Բոլոր այս տարբերակները հեշտ են, չունեն վնասակար հետևանքներ ու մատչելի են, այնպես որ բուժվեք բնական եղանակով։ Մարզվելով ամեն օր կարելի է ունենալ ոչ միայն գեղեցիկ մարմին, այլև առողջ իմունային համակարգ, ձիգ մկաններ, այնպես որ մարզվեք մեզ հետ միասին։ Կանգնած դիրքում ոտքերը հերթականությամբ բարձրացնում ենք, ձեռքերը դնում կոնքերին, հերթականությամբ բարձրացնում ոտքերը։ Երկու ձեռքերը պահում ենք մեջքի հետնամասում ու դեպի առաջ ձգումներ կատարում։ Չնայած սա բարդ վարժություն է, բայց շատ արդյունավետ է, որի ժամանակ մեջքի, պարանոցի, ոտքերի ու ձեռքերի մկանները աշխատում են։ Հաղորդմանը սպասարկում է Էմ Զաքարյան գեղեցկության սրահը, ոճաբան վարսահարդար Ռադիկ Զաքարյանը։ Ավարտին մոտեցավ եւս մեկ հաղորդում, սակայն մենք կհանդիպենք շատ շուտով, որպեսզի տեղեկացնենք ձեզ այն ամենին, ինչը օգնում է առողջ ապրել։ Կհանդիպենք ATV-ի եթերում։